Հրապարակը գրում է, որ ոչ տեղեկություններով Հայաստանը մտադիր է կատարել Ադրբեջանի հերթական պահանջը, չերկարաձգել Հայաստանում ԵՄ դիտորդական առաքելության գործողության ժամկետը։ Ադրբեջանի բանակի գլխավոր շտաբի պետ Քերիմ Վալիևը օրերս հայտարարել է, որ ԵՄ առաքելության տեղակայումը Հայաստանի հետ պատմական սահմանին սրում է իրավիճակը։ ԵՄ դիտորդական առաքելության տեղակայումը, ինչպես նաև տարածաշրջանից դուրս որոշ երկրների ու հատկապես Ֆրանսիայի կողմից Հայաստանի զինումը հանգեցրել են Հայաստանում ռևանշիստական ուժերի ակտիվացմանը, խոչընդոտներ ստեղծել Ադրբեջանի ու Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորմանն ու խաղաղ գործընթացին, սրելով իրավիճակը հարավային Կովկասում, մեջբերման ավարտը։ Թերթին չի հաջողվել լուրը պաշտոնապես ճշտել, քանի որ ոչ ԱԳՆ-ից, ոչ դիտորդական առաքելությունից որևէ հարցի պատասխան ստանալ հնարավոր չէ։ Դիտորդները Հայաստան են ժամանել 23 թվականին երկու տարի ժամկետով, 25-ին լրանում է ժամկետը, ու եթե Հայաստանի իշխանությունները երկարաձգման դիմում չներկայացնեն, ապա առաքելությունը կավարտվի։ Քաղաքական շրջանակներում կարծում են, թերևս սրանով է պայմանավորված, որ Փաշինյանը մեկ քայլ առաջ ընկնելով հայ-իրանական սահմանից հանեց ռուս սահմանապահներին, որ երբ դիտորդների ժամկետը չերկարաձգվի, իրեն չմեղադրեն ռուսամետության մեջ։ Ժողովրդում կարդում են ԿՊ խմբակցության պատգամավոր Անդրանիկ Քոչարյանի սկսած խարդավանքները իրավապահ կառույցներին են հասել, նա փորձում է խորամանկ մեթոդներով ուժայինների ղեկավարների պաշտոնակությանը հասնել։ ԿՊ-ական պատգամավորն իր այս ծրագիրն իրականացնում է քողարկված այլոց ձեռամբ։ Անդրանիկ Քոչարյանը նախ Արփի Դավոյանի դեմքով պաշտոնանք արեց Գրիգոր Մինասյանին 3-3-ով։ Սկանդալից հետո Արփի Դավոյանը կրկին ձեռնամուխ եղավ ԿՊ վարչության նիստում Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ Արգիշտի Քյարամյանի վարկը գնահատելուն և պաշտոնակության հարցը բարձրացնելուն։ Անդրանիկ Քոչարյանը ըստ թերթի հեռուն գնացող մտքեր ունի, նա ցանկանում է իրավապահ կառույցները մաքրել իրեն չընդարկվող կերպարներից։ Միևնույն ժամանակ Փաշինյանին միջնորդավորված համոզել, որ իր մերձավոր ԿՊ-ականներին նշանակի։ Թերթի հավաստի տեղեկություններով Գրիգոր Մինասյանի ճակատագրին արժանանալու է նաև Արգիշտի Քյարամյանը, որի բացահայտումները ԿՊ-ականների ապօրինությունների մասին 3 իրարանցում էին առաջացրել խորհրդարանում։ Անդրանիկ Քոչարյանը համարում է, թե Արգիշտի Քյարամյանը տապալել է Հայաստանում հանցավորության իրավիճակի մասին նախաձեռնած լսումները։ Մինասյանից ու Քյարամյանից հետո ԿՊ-ական պատգամավորների թիրախում ըստ թերթի կարող է հայտնվել Աննա Վարդապետյանը, նրա դեմ աշխատում է Արսեն Թորոսյանը, ում մասով կա հարուցված քրեական գործ, բայց մինչև օրս պատգամավորը մեղադրյալ չէ։ Թորոսյանը օգտվելով իրավիճակից բարձրացրել է գլխավոր դատախազի դեմ ստորագրահավաք կազմակերպելու հարցը։ Հրապարակն էլ գրում է, որոշ իշխանականների երեկվա հայտարարությունները հուշում են, որ Փաշինյանն Ալիևի ճնշման ներքո գնացել է հերթական զիջումների ու խաղաղության պայմանագրի։ Մյուս կետերի շուրջ էլ համաձայնության են եկել։ Ժնևում վեհաժողովի ժամանակ իր ելույթին Ալեն Սիմոնյանը ուշագրավ բացահայտում արեց, ասելով, թե խաղաղության պայմանագրի հարցում Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնության հասնելու շեմին են։ Ուրախ եմ տեղեկացնել, որ այսօր մենք համաձայնության ենք եկել 16 կետերի շուրջ, հայտարարել է նա ու Ադրբեջանին կոչ արել, թե մենք հրավիրում ենք Ադրբեջանին դրսևորել քաղաքական կամք, օգտվել պահից ու միանալ մեզ հնարավորն իրականություն դարձնելու համար։ Թերթն ուշագրավ է համարում, որ մոտ 2 շաբաթ առաջ խորհրդարանի ամբիոնից հարց ու պատասխանի ժամանակ Փաշինյանը խոսում էր 17 կետից բաղկացած պայմանագրի 13 կետերի համաձայնեցման մասին, ասելով, որ խաղաղության պայմանագրի համաձայնեցված 13 կետերի հրապարակման հետ կապված դիվանագիտական կորեկտության խնդիր կա։ Ալեն Սիմոնյանի հայտարարությանը զուգահեռ ԱԺ Արտաքին Հարաբերությունների Հանձնաժողովի ԿՊ-ական ղեկավար Սարգիս Խանդանյանն էլ 3 աչքալուսանք էր տվել, թե Փաշինյանն Ալիևին առաջարկել է, որ ԱԳ նախարարները երկօրյա հանդիպում ունենան, համաձայնեցնեն խաղաղության պայմանագրի չհամաձայնեցված 1-2 հոդվածները, ապա առաջնորդները նախքան Բաքվում COP 29-ը ստորագրեն պայմանագիրը։ Թերթը հիշեցնում է, որ ԿՊ-ականների դուխով հայտարարություններից մեկ որ առաջ Ալիևը հերթական անգամ սպառնաց, որ չի ստորագրելու պայմանագիրը մասնակի համաձայնեցված կետերով։
Հրապարակը գրում է ԿՊԱ-ական Հայկ Սարգսյանի հեղինակած օրենքը, որը մոտ 1 տարի առաջ ընդունվեց, պարզվում է պետական բյուջեն ընդամենը 1 միլիոն դոլարով է լցրել, խոսքը այսպես ասած փողով զինգրքույկ գնելու մասին է։ Սարգսյանը 3 հրաժարվել է թերթին վիճակագրություն տրամադրել, թե քանի քաղաքացի է օգտվել այդ օրենքից, ասել է, կարող եմ ասել, որ ինձ շնորհիվ 1 միլիոն դոլար բյուջե է մտել։ Ըստ թերթի օրենքի կիրառումից օգտվել է նվազագույնը 25 անձ, բայց հնարավոր է, որ մասնակի ազատման հոդվածներից ևս օգտվողներ լինեն։ Ժողովուրդն էլ գրում է տարեսկզբին լուրեր տարածվեցին, որ Սյունիքի մարզի Մեղրի համայնքում չկա մաքսակետ, ոստիկանության բաժին, դիահերձարան, դատարան, կադաստրի կոմիտեի գրասենյակ։ Պետական համակարգի աշխատակիցները շտապեցին հերքել լուրերը ամիսներ հետո, ճարահատյալ սկսեցին կառավարության կողմից միլիոնավոր դոլարներ հատկացնել դիահերձարանի ու մաքսատան կառուցման համար։ Թերթը պետգնումների կայքից տվեկացել է, որ այս տարի Մեղրու դիահերձարանի շենքի կառուցման նախագծահաշվարկային փաստաթղթերի մշակման ծառայությունների համար 22 միլիոն 500 հազար դրամ է հատկացվել։ Մեղրու տարածաշրջանում շուրջ 2 տարի դիահերձարան չի գործում և տեղեկության հրդեհից հետո չի վերականգնվել։ Բնակիչները ստիպված են դիակը տեղափոխել Կապան դիահերձում իրականացնելու համար, իսկ եթե նկատի ունենանք Մեղրի Կապան ճանապարհը, ձմռանը կարող է անանցանելի լինել, հասկանալի է, թե ինչ դժվար կացության մեջ են հայտնվում բնակիչները, որոնք կորցրել են հարազատներին, գրում է թերթը։ Հրապարակն էլ գրում է Ժնևում նախատեսված Հայաստանի ու Ադրբեջանի խորհրդարանների նախագահների հանդիպման չեղարկումը Հայաստանի իշխանությունը ծանր է տարել։ Շվեյցարիայում միջխորհրդարանական միության վեհաժողովին մասնակցող Ալեն Սիմոնյանը միության գլխավոր քարտուղար Մարտին Չունգոնի հետ հանդիպման ժամանակ ողոքել է, որ չնայած ադրբեջանցի գործընկերոջ հետ 3 օր շարունակ շփումներ է ունեցել Ժնևայցի նախորդին Դուշանբեում անցկացված վեհաժողովի ժամանակ, բայց նա անգամ չի ակնարկել հանդիպման չեղարկման մասին, հայկական կողմն այդ մասին իմացել է միայն Ժնև ժամանելուց հետո կազմակերպության քարտուղարությունից։ Չունգոնգը մխիթարել է, որ ադրբեջանական կողմը չի համարում շփումների պատուհանը փակված, գրում է թերթը։